Ծաղմոս 103 մեկից միջև 11 համար Օրհնիր Տիրոջը ով իմանց ու այն ամենը որ իմ ներսում է նրա Սուրբ անունը Օրհնիր Տիրոջը ով իմանց ու մի մոռնա նրա բոլոր բարերարությունները ով ներում է քո բոլոր աներունությունները ով բժշկում է քո բոլոր ախտերը ով փրկագնում է կյանքդ ապականությունից եւ քեզ ողորմությամբ ու գթությամբ պսակում ով կշտացնում սիրում սիրող բարությամբ այնպես որ երիտասարդությանդ արծվիպես նորոգվում է Տերն արդարությամբ ու իրավունքով է գործում բոլոր զրկյալների հանդեպ նա իր ճանապարհները ծանուցեց Մովսեսին իր արարքները Իսրայելի որդիներին բարեգութ ու ողորմած է Տերը ուշ բարգացող ու առատ ողորմությամբ նա միշտ չի հանդիմանի ոչ էլ հավիտյան ող կպահի նա մեր մեղքերի համեմատ չի վարվել մեզ հետ ու մեր աներունությունների համեմատ չի հատուցել մեզ այլ որքան բարձր է երկինքը երկրից այնքան մեծ է իր ողորմությունն իրենից վախեցողների վրա ամեն եկեք մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար համեցեք ձեր գիղպեր ու դեր քեզի պարգուտանք այս գիրակի օրվա համար հարության օրվա համար հաղթանակի օրվա համար այս օրը որդուն ճուշտ վեր աշխարհին չարին սատանային եւ իր գամագադարներուն որդուն հաղթություն բերիր եւ հաղթեցիր դեր եկած ենք այս օրվա մեջ որպես այդ հաղթության հոգիդ մեր մեջ ապրելով մեկը գաղոնանք ով դեր հաղթական կյանքով ապրիլ քեզի շնորհակալություն գայտնենք դեր որ մեր ոտքերը դեպի քո դունդ բերիր քո դաջարդ բերիր եկած ենք որպեսի օրնենք քեզ օրնենք քեզ մեր ամբողջ մտքով սրտով զորությամբ եւ մեր անձերով ադամով դեր ընդունին այսօր մեր այս աշտամունքը որ քեզի համար եկած ենք եւ ուզենք քեզ մատուցենք մեզի օգնեն որպեսի հոգիով եւ ճշմարտությունով քեզ պաշտենք մեզի օգնեն ովդե որպեսի քո Սուրբ հոգիով գաղանանք քեզ այսօր երկենք եւ նաեւ Սուրբ հոգի տողոր մեր մտքերը եւ մեր սեդերը փանա որպեսի քո խոսքը թա ովդե ճշմարտել սորվինք քիդնանք թե ցուն ինչպեսի աստված մնես եկած ենք աստված ճշտության կենտրոն եկած ենք եկած ենք որպեսի քեզ պաշտենք եկերենք աստված ճանաչության կենտրոն եկած ենք որպեսի քեզ ճանչնանք ադորմա ով դեր խնդրենք որ ճշմարտության հոգին այսօր մեզի ջանսել դա թե ցուն ինչպեսի աստված մնես ով դեր մեր սրդի պապակն է որպեսի հասկնալով գիտնալով ճանաչելով քեզ պաշտենք ոչ թե ինչպես հեթանոսները ինչպես որ աշխարհիկ մարդիկ ուակի կպաշտեն ինչ որ մի բանի մենք ով դեր գուզենք հասկնալով գիտակցությամբ մեր ամբողջ մտքով ար քեզ պաշտենք ընդունին ով դեր այսօր մեր զողությունները որ միտնենք մեր երկեցողությունը մեր սրդերով դեր քո արչոտ կբերենք մեզ մաքրես սրբես այսօր եկած ենք նաև ով դեր որպեսի մեզ հանդիմանես մեզ շտկես ուղես եւ ամեն ճշմարտության մեջ մեզ առաջնորդես Ադամով դեր խնդրենք որ այսօր Սուրբ Օքիդ ինքը այս աշտամունքը գարավարե, գարավարե խոսող եղբայրս, գարավարե երկեցողությունը եւ այս դեղենով դեր թողոր պարապանության, օրնության ցաներ բարձնաթեպի երկինք եւ տուն հաջուր կառնես դեր եւ տուն բարավորվես, ոդե տուն արժանես։ Հիշես դեր ովքեւ որ գուզեին քալ, բայց սատանան վերջին վայրկյանից խապեց, իրենց սպաղեցուց, իրենց վախցուց, իրենց անցին թբավ եւ չկարողացան հնազանդվել քո ցանիդ ով դեր ինձ գաղտնի որ այցելես ով դեր հիշես նաև այն մարդիկ ովքեր որ ջամփան են բիդիքան իրենց ով դեր գաղտեմ օգնես որ հասնեն դու քո դունդ իսկ ովքեր ով դեր լույսի որդիներ են բայց խավարի մեջ կդարապին ովքեր որ իրենց լույսի արժեքը չեն գիտեր ովքեր որ մթություն գա իրենց կյանքի մեջ մեր աղոթն ով դեր որպես եկեցի քո զավակներ դեր այցելես տբնաս հբնաս եւ իրենց հոգու աչքերը փանաս դեր իրենց այդ խավարեն հանես եւ իրենց օգնես որպեսի լույսի մեջ մնան լույսի որդիներ պես կանեն դեր քեզ մեգ խնդրենք այս բոլորը ու քան քո արժեք խնդրենք որ դու լսես եւ պատասխանես եւ դու այսօր քո եկեցիդ մեջ բարավորվես դեր Հիսուս Քրիստոսի անունով ամեն ամեն ինձ ինչպես արդեն պատին տեսնում եք այսօր խոսելու ենք Աստծո դատաստանի մասին Աստծո արդարացի դատաստան։ Քանի որ համաձայն Աստվածաշունչի Աստված արդար Աստված է, նրա դատաստանները արդարացի են, նա իր բոլոր գործերում ուղղությամբ է վարվում եւ նա գդատի բոլոր ստեղծվածներին եւ այդ դատը արդարացի եւ իրավունքով համարժեք չափանիշներով պետք է կատարի, որովհետեւ ինքը արդար Աստված է։ Աստված արդար է եւ դա
իր էության հետևանքն է եւ անհրաժեշտ մասը։ Երբ որ խոսում ենք Աստծո սրբության մասին, բարության մասին, զորության մասին, նաեւ ինքը արդար Աստված է։ Արդարամիտ Աստված է որպես արդար դատավոր։ Եթե Աստված հրաժարվեր դատել սիրելիներ անօրինությունը, նա բարի ու արդար չէր համարվի։ Անկողմնակալ չէր համարվի։ Եվ եթե ստեղծագործության մեջ անօրինությունը չզսպվեր, կար ժամանակ անց ստեղծագործությունը ինքն իրեն կսպառեր եւ կգործանվեր։ Աստված ամենագետ է։ Եվ նրա աչքերը դիտում են բոլոր երկիրը, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Եվ ոչինչ չի կարող վրիպել նրա աչքերից։ Եբրայեցի 4 գլուխ 13 խոսքում այսպես են կարդում։ Եբրայեցի 4:13. Չկա արարած, որ նրա դեմ չերևա, ապա ամեն բան բաց ու հայտնի է նրա աչքերի առաջ, որին պիտի տրվի մեր հաշիվը։ Որին պիտի տրվի յուրաքանչյուրս պետք է կանգնենք նրա առաջ հաշիվ տալու, այսինքն։ Սիրելի մարդիկ սիրում են լսել Աստծո սիրո մասին, Աստծո բարության մասին, գտասրտության մասին, նրա ողորմածության մասին, որ նա մեղավորին ներող Աստված է, սիրող Աստված է։ Սա ճշմարիտ է, սակայն սա մի կողմն է։ Աստված նաև արդար դատավոր է, սիրելիներ։ Եվ ցավոք սրտի ոմանք այս նյութի մասին չեն ուզում իրենց ականջները բացել, որ Աստված մի օր պիտի դատաստանանի, որ ինքը արդար դատավոր է։ Աստված արդար դատավոր է եւ ամեն ինչ տեսնում է, եւ ամեն մեկս հաշիվ պիտի տանք իրեն, որովհետեւ ինքն է ամբողջ երկրի դատավորը։ Աբրահամ այսպես արտահայտվեց, երբ որ խոսում էր Տիրոջը հետ, Ծննդոս 18-րդ գլխում։ Երբ որ կանգնած էր Տիրոջը առաջ եւ խոսում էր մեղավոր քաղաքների վրայով, Սոդոմ Գոմորը, որ պիտի կործանվեր, եւ որ ասեց Քավլիցի, որ երկրի դատավորը, ամբողջ երկրի դատավորը անարդար վարվի, արդարներին էլ կործանի, այսինքն։ Բայց Տերը հստակ ասաց, որ արդար չկար այնտեղ։ Ծննդոս 18:25. Եվ Աբրամն ասաց, ամբողջ երկրի դատավորը, եբրայերենով այս թարգմանվում է որպես շաֆատ, որը նշանակում է դատող կամ կառավարող կամ որոշումներ կայացնող։ Իսկ Եբրայեցի 12-րդ գլուխ 23 խոսքում դատավոր բառը գալիս է հունարենով կրիտե բառից, որ կազմվել է հետագայում նոր կտակարանում արձանագրվել է որպես կրիտո, որը նույնպես նշանակում է դատել կամ որոշել կամ որոշում կայացնել։ Եվ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ Աստված սահմանափակում չունի ոչ տարածքային առումով, ոչ էլ ժամանակի առումով, ու չկա որևէ էակ կամ որևէ վայր, որ Աստծո իրավասությունից դուրս լինի։ Ուստի նա է ամբողջ երկրի դատավորը, ազնիվ, արդարամիտ ու անաչառ դատավորը։ Եվ Սաղմոս 2-ն շատ հստակ է անում, Սաղմոս 7-րդ գլուխ 11 խոսքում, որ Աստված արդար դատավոր է, Սաղմոս 7:11։ Վերը Սաղմոսում, ինչպես ասացինք, նաև 2-րդ Տիմոթեոսի 4-րդ գլուխ 8-ը խոսքում դատավորի արդարացի լինելու մասին է խոսում, որ եբրայերենով այստեղ խոսվում է որպես ցադիկ, այսինքն արդարացի դատավոր, իսկ հունարենով դիկայոս բառերը, որոնք ցույց են տալիս արդարացի լինելը Աստծո, կամ ճշմարիտ եւ անմեղ, ազնիվ լինելու մասին է խոսքը գնում։ Դատաստանի օրը, սիրելիներ, Աստված արդարացի կլինի իր բոլոր վճիրների մեջ, եւ աշխարհի պատմության մեջ նրա կատարած դատաստաններն ու վճիրները արդարացի են եղել եւ լինելու են, որովհետեւ նայելով Աստվածաշնչյան պատմությանը, սկսած առաջին մարդկանցից, ստեղծագործությունից, Աստված մեղքն ու անօրենությունը արդարացի կերպով դատեց եւ պատժեց, եւ Մովսեսին տված օրենքների եւ պատվիրանների եւ մասնավոր տասնաբանյայի մեջ մենք տեսնում ենք, թե Աստված ինչպիսի Աստված է։ Եղբայր Աղոթքի մեջ ասեց, ով Տեր օգնի, որ ճանաչեն քեզ, դու ինչպիսին ես, ինչպիսի Աստված ես։ Մեզ այս ճանաչողականության հոգին տուր։ Իրապես իրեր, մենք պետք է Աստծուն ճանաչենք այսպիսին, որ նա արդարամիտ Աստված է, արդար դատավոր է, անաչառ դատավոր։ Իսկ Եսայան գրում է Եսայ 30:18 խոսքում. Նա արդարության Աստված է, երանի նրանց, ովքեր
սպասում են իրեն։ Նա արդար Աստված է եւ երանի նրանց, ովքեր սպասում են նրան։ Երկրորդ օրինաց 32-րդ գլուխ 4-րդ խոսքում Մովսեսը գրում է. Աստծո գործը կատարյալ է, որովհետև նրա բոլոր ճանապարհները իրավունք են։ Ոստի Աստված արդար դատավոր է եւ կարեւոր է նրան ճանաչել այդպիսին, ճանաչել նրան ոչ միայն սիրող Աստծու, ոչ միայն ողորմած փրկչի, այլև կարեւոր է ճանաչել Աստծուն որպես արդար դատավորի, որ մի օր դատելու է բոլորին։ Բոլոր ստեղծագործությունը իր արժեք կանգնելու է։ Այսօր եւ առասարակ ժամանակակից մշակույթն ու քաղաքակրթությունը սիրելներ գրեթե չի մտահոգվում աստվածային դատաստանով ցավոք սրտի, ու մենք ապրում ենք բարոյական հարաբերականության ժամանակաշրջանում, որտեղ ցանկացած հիշատակում աստծո դատաստանի մասին ծաղրի է ենթարկվում, լուրջ չի համարվում, եւ այն համարվում է միամտություն, պարզամտություն, եւ շատ հաճախ էլ նման ակնարկները, նույնիսկ չնչին ակնարկները Աստծո արդարացի դատաստանի մասին գրգռում է մարդկանց բարկությանը եւ արհամարանքի եւ անշուշտ ծաղրանքի։ Մեր ժամանակները շատ նման են Պետրոս Սարաքյարի նկարագրած օրերին, սիրելներ։ Ինչպես 2-րդ Պետրոսի 3-րդ գլուխ 3-4 խոսքում ենք կարդում հետեւյալը. Եվ նախ սա իմացեք, որ վերջին օրերում ծաղրողներ պիտի գան, ովքեր իրեն սանկությունների համեմատ պիտի քայլեն եւ պիտի ասեն, ուր է նրա գալստյան խոստումը, նրա գալու խոստումը ուր է։ Ինչպես հնում մեր հայրերը, այդպես էլ մնացին, այսինքն ամեն բան տակավին անփոփոխ է, ուր է նրա գալստյան խոստումը։ Կարծես թե մեր օրերը շատ նման են այս նկարագրությանը։ Մի քանի պարզաբանումներ անենք մինչ վերջնական դատաստանի մասին խոսելը, որ պետք է վերջում դրա մասին էլ խոսենք, սիրելներ։ Այնու մովսեսական օրենքի մեջ կար, որ հայրերի աներևության պատճառով անեցքի բաժին էին դառնում նաև նրանց որդիները եւ սերունդները, ինչպես անեցքի եւ օրդնության բաժինները, երբ որ մենք ուսումնասիրում ենք ըստ մովսեսի օրենքի։ Բայց մարգարեի միջոցով ավելի ուշ Աստված խոսեց Եզեկիային, Եզեկիել մարգարեին, կներեք, Եզեկիել 18-րդ գլուխ 20-ում այսպես են կարդում։ Եզեկիելի 18:20. Այն անձը, որ մեղք գործե, պիտի մեռնի, որդին իր հոր աներունությունը պիտի չկրի, որովհետև որդին իրավունք ու արդարություն արեց եւ իմ բոլոր օրենքները սպահեց ու դրանք գործադրեց, անշուշտ պիտի ապրի։ Ասել է, թե ամեն անձ, ամեն մարդ ինքը իր անձի համար հաշիվ պիտի տա Աստծո առաջ։ Եվ սա ճշմարիտ է։ Գիտեմ, որ մարդկանց դուր չի գալիս, երբ խոսում ենք հավիտենական դատաստանի մասին, երբ որ խոսում ենք հաշիվ տալու մասին, սա ավելի ցավոտ թեմա է, քան երբ խոսում ենք Աստծո սիրո, երջանիկ հույսի, ուրախության, Աստծո շնորհի մասին, բայց Աստծո խոսքը լիարժեք քարոզելու պատվեր ունենք, սիրելներ, Աստծո խոսքից այդպես։ Ուստի իմ պարտքն եմ համարում խոսել Աստծո արդարացի, ճշմարիտ, անաչառ դատաստանի մասին, որ պետք է լինի հավիտենականության մեջ։ 5 սկզբունքներ եմ ուզում ձեր ուշադրությանը հանձնել դատաստանի վերաբերյալ, որ պետք է այն կարևոր համարենք։ Հռոմեացից 2-րդ գլխից պետք է տեսնենք 5 սկզբունքներ, որ վերաբերվում են հավատացյալներին եւ նաեւ անհավատներին։ Հռոմեացից 2:2 առաջին սկզբունք հետեւյալի մեջ ենք տեսնում։ Հռոմեացից 2-րդ գլուխ 2-րդ համար։ Բայց մենք գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց նկատմամբ, ովքեր այսպիսի բաներ են անում։ Աստծո դատաստանը պիտի հայտնվի, այն ճշմարիտ է։ Աստծո դատաստանը, սիրելներ, ճշմարիտ է, այո, նա չի հիմնվում ասեկոսների կամ լուրերից եկած տեղեկությունների հիմքի վրա, այլ ինքը անձամբ գիտի եւ հստակություն է անում, մինչ դատաստան կատարելը։ Երբ Սոդոմ Գոմորի դատաստանը պիտի կատարեր Աստված, նա անձամբ իջավ այդ քաղաքները տեսնելու։ Այդպես են կարդում։ Տեսնելու իրավիճակը, թեև նա գիտեր ամենագետ Աստված է, գուցե հրեշտակների զեկույցներից գիտեր, նա ամեն բան գիտեր, բայց հստակեցնելու համար, նաև մեզ համար, իր արդարացի վճռի համար իջավ տեսնելու
Ուստի Աստված չի դատում ուրիշներից լսելով, այլ ճշմարտությամբ, ստուգությամբ է դատաստան կատարում։ Երկրորդ կետը Հռոմեացիս 2:6, որովհետև յուրաքանչյուրին դատելու է իր գործերի համար։ Ուրեմն առաջերտին նա ճշգրտությամբ, ճշմարտությամբ է դատաստան տեսնում, երկրորդ հերթին յուրաքանչյուրին դատելու է իր գործերի համար։ Մենք դատելու ենք, մեր գործ դատվելու ենք կամ հաշիվ ենք տալու մեր գործերի համար, եւ ոչ թե մեր փոխարեն մեկ ուրիշն է պատասխան տալու, սիրելիներ։ Մեր ընկերը, ընտանիքի անդամը, եկեղեցու հովիվը, երբեք ամեն անհատ, ամեն հոգի ինքն է պատասխան տալու Աստծո առաջ։ Առաջին ընդհանական թուղթ Պետրոս Արաքյալի առաջին գլխում հետեւյալն ենք կարդում, առաջին Պետրոս 1:17 ավելի ստույգ։ Ուրեմն եթե հայր ենք անվանում նրան, որ անաչառությամբ յուրաքանչյուրին դատում է ըստ իր գործերի, ձեր բանդխտության ժամանակը երկյուղով անցկացրեք, գրում է Արաքյալը։ Եթե հայր եք դավանում նրան, ոսկե հավատացյալների մասին է, ուրեմն ձեր բանդխտության օրերը երկյուղով անցկացրեք։ Այս խոսքը անհավատների համար չի ասված, այլ հավատացյալներիս, որ երբեմն հավատացյալներն են լինում սնափարդ, հպարտ, ծույլ, եւ այս աշխարհի հոսքով են ընթանում, հոսանքի մեջ են լինում, ամեն մեկը իր արարքների եւ ասասների համար օրը գալու է, որ պետք է հաշիվ տա, սիրելիներ։ Այնության գրքում հստակ է գրված, որ ամեն մարդ հաշիվ պետք է տա գրվածքի համաձայն, եւ թե նոր կտակարանյան, թե հին կտակարանյան թերթերը առաջ գալարների տեսքով էին, ոլորված էին։ Եվ սա շատ նման է տեսայերիզի, որ մի օր կարծես թե բացվելու են դրանք, եւ տեսայերիզի պես մեր արժե մեր ապրվելիք կյանքերը պետք է Աստված ցույց տա։ Ոչ մի բան չենք կարող թաքցնել, ամեն բան հայտնի պիտի լինի այն օր, այդպես ասում խոսքը։ Շատ հավատացյալներ, սիրելներ, ցավոք սրտի Եսավի նման կյանքեր են ապրում, այսինքն մարմնավոր կյանք, որի համար Աստված ասաց. Հակոբին սիրեցի, բայց Եսավին ատեցի։ Ինչի՞, որովհետև Եսավը մարմնավոր էր։ Եսավը մարմնավոր էր։ Այո, Եսավը սարսափելի մեղքեր չտեսանք նրա կյանքում, բայց նա մարմնավոր էր։ Ինչպես այսօր շատ հավատացյալներ, որ հետ են բարժվել սարսափելի հեթանոսական մեղքերից, հարբեցողություն, տարբեր զերական մեղքեր, սակայն մարմնավոր ատելի Աստծո առաջ, ինչպես կարդում ենք, եւ ահով եւ դողով ապրելակերպը վերաբերվում է հավատացյալներիս, որպես պանդուխների, ովքեր այստեղ մնայուն կացարան, մնայուն քաղաք եւ բնակատեղի չունենք, բայց շատեր այնպես են ապրում, որ կարծես թե այստեղ են խարսխվել, այստեղ են հիմնվել եւ հավատք չունեն հանդերձյալի վերաբերյալ։ Օրինակ, սիրելներ, օրինակ, գերուխումային կյանքը, մարմնավոր վիճակներ, ռեստորանային կյանքը, սրճարանային կյանքը, որ այս զգտումներով են մարդիկ ապրում, որը գուցե մեղքեր չեն, բայց մարմնավոր վիճակներ են, այսպիսի խոսք կա, որ շատ հաճախ ամերիկացիներին է վերաբերվում, կամ ամերիկացիներն են այս խոսքը ասում, ասում, եթե ուզում ես իմանաս, որ ռեստորանում են համեղ կերակշում, հարցրու եկեղեցու քարոզիչներից կամ հովիվներից, նրանք ավելի լավ գիտեն, որտեղ ինչ համադամ կերակուրներ են տալիս։ Որովհետև կերակուրի հարցը շատերի համար առաջնային, խնջույքի հարցը նրանց համար առաջնային տեղ է զբաղեցնում։ Երրորդ հերթին Հռոմեացիս 2-րդ գլուխ 11 խոսք, որովհետև Աստծո մոտ աչառություն չկա։ Որովհետև Աստծո մոտ աչառություն չկա, սա նորագույն թարգմանությունների մեջ է, իսկ ավելի հին թարգմանության մեջ գրված է, որ Աստված անկողմնակալ է, այսինքն աչառություն չի անում։ Դատաստանի ժամանակ Աստված չի նայելու, որ մեկը թույլ է, ուրեմն նրան ողորմամ, մեղքերը անտեսեմ, քանի որ ծեր է, աղքատ է, տկարություն ունի, եւ նրան պատժեմ, որ ավելի պաշտոնյա է, ավելի հարուստ է, երբեք։ Աստծո մոտ այս հատկությունները չկան աչառության։ Աստված անկողմնակալ Աստված է, որովհետև Աստծո անկողմնակալ լինելը սա նրա արդարացի լինելու չափանիշն է, սիրելիներ։ 4-րդ հերթին Ռոմեացիս 2-րդ գլուխ 12 խոսք,
Քանի որ նրանք ովքեր առանց օրենքի մեղանչեցին, առանց օրենքի էլ պիտի կորչեն, իսկ նրանք ովքեր օրենքի տակ մեղանչեցին, օրենքով պիտի դատվեն։ Ովքեր որ օրենքով են ապրում, այսինքն մասնավորաբար խոսքը հրեաների մասին է, որ նրանց տրվեց օրենքը, օրենքով էլ պետք է դատվեն, իսկ նրանք որ ավելի լուսավորված են, շնորհքի ժամանակաշրջանի մեջ են, այսպես ասած, ինչպես քրիստոնյաներս, նրանք նույնպես դատից չեն խուսափելու, ինչպես Տեր Հիսուսը ասաց այդ մասին Մատթեոս 11-րդ գլխում։ 11-րդ գլուխ 20-24 համարի մեջ այսպես են կարդում, որ վայ է տալիս այն քաղաքներին, որոնց մեջ մեծ նշաններ, մեծ հրաշքներ Տերը գործեց, բայց ցավոք սրտի դարձի չեկան։ Մատթեոս 11:20-24 համարը նայենք։ Այն ժամանակ նա սկսեց մեղադրել այն քաղաքներին, որոնցում նրա զորավոր գործերից շատերը կատարվեցին, որովհետև նրանք չափաշխարեցին, և շատ հստակ վայրի արժանացան. «Վայ քեզ Քորազին, վայ քեզ Բերսայդա, որովհետև եթե Տյուրոսի և Սիդոնի մեջ եղած լինեին այս հրաշքները, որ ձեր մեջ եղան, վաղուց քուրձով և մոխրով ապաշխարած կլինեին, բայց ասում եմ ձեզ, որ Տյուրոսի և Սիդոնի համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քան ձեզ, և դու Կափարնայում, որ միջև երկինք ես բարձրացել, միջև դժոխք պիտի իջնես, որովհետև եթե Սոդոմի մեջ եղած լինեին այն հրաշքները, որոնք քո մեջ եղան, միջև այսօր դեռ կմնային, բայց ասում եմ ձեզ, որ Սոդոմացիների երկրի համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քան ձեզ համար»։ Այսինքն հրաշքներ, նշաններ ավելի լուսավորված էին։ Այսօր քրիստոնյաներս լուսավորված ենք ավելի, սիրելիներ։ Մեր ձեռքերում ունենք Աստծո խոսքը, ունենք բազմաթիվ գրականություն, ունենք տեսագրություններ, պատգամներ, ունենք խաղաղ պայմաններ, ունենք եկեղեցի, շատ է դրված, լուսավորված ենք, հաշիվ պետք է տանք սրա համար, եթե չափաշխարենք։ Ռոմեացի 2:16 Այն օրը, երբ Աստված դատելու է մարդկանց գաղտնիքները ըստ իմ ավետարանի Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այն օրը Աստված դատելու է մարդկանց գաղտնիքները ըստ իմ ավետարանի Հիսուս Քրիստոսի միջոցով կամ նրա ձեռքով։ Աստված տեսնում է ամեն բան, ասացինք սիրներ, և մենք նրա աչքերից չենք կարող վրիպել։ Նույնիսկ գաղտնիքներ, որ միայն մենք գիտենք, մեր ներսում թաքնված են, մեզ են վերաբերվում, ուրիշ ոչ մեկ չգիտի, Աստված գիտի սիրելիս, և նա դատելու է մեր դրդապատճառները, մեր մեղավոր շարժարիթները, մեր մարմնավոր վիճակները, դատի օրը մենք հաշիվ պետք է տանք մեր արածների համար, Քրիստոսի ձեռքով։ Գաղտնիքներ, որոնք վերաբերվում են ոչ միայն մեղքերի, այլև մեր դրդապատճառներին, մեր շարժարիթներին, թե անցյալում և թե ներկայում շատ քրիստոնյաներ ձգտում են ունեցել և այսօր էլ ձգտում են ունենում ծառայելու, Աստծուն ծառայելու, ավետարանելու, քարոզելու, սակայն նրանց շարժարիթները մարդիկ շատ հաճախ չեն տեսնում։ Ինչ շարժարիթով են ուզում ծառայել Տիրոջը։ Բայց Աստված տեսնում է նրանց և դատելու է, այսինքն հաշիվ է պահանջելու։ Եկեք նորից կարդանք առաջին Պետրոսի առաջին գլուխ 17 խոսքը, առաջին Պետրոս առաջին գլուխ 17 խոսք, որից հետո կտեսնենք 4-րդ գլուխ 17 խոսքը։ Ուրեմն, եթե հայր եք անվանում նրան, որ անաչառությամբ յուրաքանչյուրին դատում է ըստ իր գործերի, ձեր պանդխտության ժամանակ կամ ձեր պանդխտության ժամանակը երկյուղով անցկացրեք, նաև առաջին Պետրոս 4:17. Քանի որ ժամանակն է, որ դատաստանը սկսի Աստծո տնից, իսկ եթե նախ մեզանից սկսվի, ապա ինչ է լինելու նրանց վերջը, ովքեր Աստծո ավետարանին չեն հնազանդվում։ Սա նշանակում է դատաստանը վերջին համարի վերաբերյալ, Աստծո տանից պետք է սկսվի, և այդ տունը այն ժողովուրդն է, սիրելիներ, ովքեր ավելի լավ են ճանաչում Աստծուն, ովքեր լուսավորված են ավելի, ովքեր շնորհքի արժանացան, լավ Աստծուն ճանաչող ժողովուրդ, իր տունը,
Եվ Տերը նախ իրեններից է հաշիվ պահանջելու եւ սարթարացի է։ Ռոմեացի 14-րդ գլուխ 10-ից 12 խոսքի մեջ հետեւյալն են կարդում։ Ռոմեացի 14, 10-ից 12։ Բայց դու ինչու ես դատում քո եղբորը, կամ ինչու ես արհամարում նրան, քանի որ բոլորս էլ պիտի կանգնենք Քրիստոսի Աթյանի առջև։ Պողոս առաքյալը գրում է, բոլորս էլ պիտի կանգնենք Քրիստոսի Աթյանի առջև։ Ինչու ես դատում քո եղբորը։ Եկեղեցական միջավայրի մեջ, հավատացյալների ընտանիքի մեջ, մեծ եւ փոքր, խելացի կամ անուս, իրար դատապարտելու այս սովորությունը կա, ժամանակին շուտ դատապարտելու, որը ցավալի դեպք էր եւ գրանցված էր նաեւ այն ժամանակվա առաջին դարի եկեղեցում եւ այդի սպաճարով Պողոս Առաքյալ այս հրանգն է գրում, որովհետեւ գրված է, ես կենթանի եմ, ասում է Տերը, ամեն ծունկ պիտի խոնարհվի ինձ եւ ամեն լեզու պիտի խոստովանի Աստծուն, ուրեմն մեզանից ամեն մեկը հաշիվ պիտի տա Աստծուն իր անձի համար, ամեն մեկը հաշիվ պիտի տա Աստծուն իր անձի համար, կանգնել Քրիստոսի Աթյանի առջև։ Սա հունարենով նշանակում է բեմա, բեմի առաջ կանգնել, որը դատը վարելու Աթյանն է, որտեղ վճիռ է կայացվում։ Եվ խոսքը ասում է, ինչու ես դատում։ Մենք կանգնելու ենք դատավորի առաջ, դու ինչու ես դատում։ Գիտեք, շատ հաճախ մարդիկ իրենց դատավորի տեղն են դնում, դատելու։ Նայեք, քննելը, ճշմարտությունը մեջտեղ անելը, սա ուրիշ հարց է, որ պետքա լինի դատաստան անել, դատել։ Սա կարծես թե առաջ ես ընկնում ժամանակից, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Քանի որ բոլորս էլ կանգնելու ենք բեմայի առաջ, փոխանակ ինքդ քեզ դատեիր, որ այսօր չդատվեիր, ուրիշներին դատելով ես զբաղված եւ շարունակում ես զբաղվել, ուրեմն մեզանից ամեն մեկս հաշիվ պիտի տա սրա համար։ Ոստի զուր ժամանակ մի վատնիր, սիրելիս, եթե այս հոգեվիճակը կա ուրիշներին դատելու մեջ։ Խոսքը վերաբերվում է հավատացյալներին, եւ հավատացյալները դատվելու են։ Երկրորդ Կորինթացից 5:10-ում կարդում ենք, քանի որ մենք բոլորս պիտի ներկայանանք Քրիստոսի Աթյանի առաջ, որ ամեն մեկս ընդունի իր մարմնով արածների հատուցումը, թե բարի եւ թե չար, դատվելու ենք Աստվածը, հաշիվ ենք տալու, այսինքն ոչ թե դատապարտվելու ենք, այսինքն կանգնելու ենք, այլ թարգմանություն կա, հայտնի ենք լինելու, այսինքն ոչ մի բան թաքուն չի մնալու, ի հայտ է լինելու իր առջև։ Միջանկյալ վիճակ չկա, կամ այս կողմ, կամ այն կողմ, միայն լավը կամ միայն վատը, ամեն ինչ որ լավ չէ, դա վատ է, սիրելիներ, այսինքն չեզոք դիրք չկա, չեզոք միջանկյալ վիճակ չի լինելու, Աթյանի առաջ ամեն բան հայտնի է լինելու կամ բացահայտ է լինելու։ Եկեղեցներում ցավոք սրտի կան մարդիկ, ովքեր միջանկյալ են, չեզոք են, միջանկյալ են իրենց դրսևորում, իրենց սպահում, ոչ այս կողմն են, ոչ այն կողմն են, ոչ տաք, ոչ սառը, գոլ վիճակ։ Ինչպես անգլիացիներն են ասում, նրանք նստած են ցանկապատների վրա, ցանկապատների վրա եկեղեցում, ոչ նստարանի մեջ, ոչ այլտեղ, ցանկապատների վրա։ Եվ երբ որ Սուրբ Հոգին զորավոր կերպով ներգործում է եկեղեցիի մեջ, կարծես թե ինքը բարձր լարումով հոսանք է միացնում այդ ցանկապատին, եւ ովքեր որ ցանկապատի վրա նստած են, ուզեն կամ ոչ, թրջելու են վրայից, կամ աչք կամ ձախ պետք է թռնեն, եւ չեն ուզում հոգիով լեցվեն, չեն ուզում նվիրվեն ցանկապատի վրա նստողները, հրաժարվողներն են նվիրումից, ծառայությունից, խուսափում են, կարծելով որ տենց ավելի լավ կլինի։ Երբեք, սիրելիներ, չեն ուզում հոգիով լեցված կյանք ապրեն, նվիրական, եւ չեն էլ ուզում դատվեն, տենց չի լինում։ Դա է պատճառը, որ նրանք չեն ուզում հոգով լեցված, որովհետեւ հոգին չեզոք դիրք չի ընդունում։ Չեզոք դիրքը դեմ է Հիսուսին, Տեր Հիսուսը շատ հստակ ասաց, ովքեր որ ինձի հակառակ են, ինձի դեմ են։ Աստծո մոտ չեզոք վիճակներ չկան, ցանկապատին նստողներ չկան, կան փրկյալներ եւ կան դատապարտվածներ, միջանկյալ վիճակ գոյություն չունի Տիրոջի համար, եւ միակ անձը, որի համար դուք պետք է պատասխան տաք, դա դուք եք։ Միակ անձը, որի համար պատասխանատու եք, դուք եք ձեր անձերի համար պատասխան տալու։ Այս 5 սկզբունքները գլխավորաբար վերաբերվում են, սիրելիներ, գլխավորաբար հավատացյալներին,
Եվ հավատացյալների համար այս դատասվածը կամ հաշիվտալը կապված է վարձատրությունների հետ եւ ոչ թե դատապարտության, որովհետեւ սրանք տարբեր բաներ են։ Ճշմարիտ քրիստոնյաները չեն կործանվում դատապարտվելով կամ դատաստանի մեջ։ Ուստի մի քանի համարներ նայենք, որտեղ խոսում է այս ուղղությամբ հավատացյալների հաշիվ տալու վերաբերյալ, եւ ավետարանը հստակ ասում է Ռոմեացիս 8-րդ գլուխ առաջին խոսքում. Հետևաբար հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են։ Բայց շարունակում է խոսքը. Եվ ովքեր մարմնավորապես չեն քայլում, այլ ըստ հոգու։ Մարդիկ առաջին համարը սիրում են ասել, բայց երկրորդը անտեսում են։ Եվ դարձյալ, որպես Մխիթարություն հավատացյալներին, Հովանու 3:18-ը. Նա, ով հավատում է, նրան չպետք է դատապարտվի։ Շատերը ուրախացան։ Այս համարները լսելով ուրախանում ենք։ Ուրեմն մենք չենք խոսում քրիստոնյաների դատապարտության մասին, սիրելիներ։ Խոսում ենք Աստծո դատաստանի մասին այսօր։ Եվ նաև ինչ որ գործել ենք մեր մարմնում, եւ թե ինչ վարձք ենք ստանալու, ինչ վարձքի ենք արժանանալու։ Առաջին Կորինթացից 3:11-15 համարներում առաքյալը շատ հստակ է ասում հավատացյալների աշխատությունների, ծառայությունների եւ իրենց ապրած կյանքերի վերաբերյալ, թե ինչ արտադրեցին, ինչ արդյունք տվեցին։ Առաջին Կորինթացից 3:11-15 համարները կարդանք։ Որովհետև ոչ ոք ուրիշ հիմք չի կարող դնել բացի նրանից, որ դրված է, որը Հիսուս Քրիստոսն է։ Արդ եթե մեկն այս հիմքի վրա շինի ոսկի, արծաթ, պատվական քարեր, փայտ, խոտ, եղեկ, ամեն մեկի գործը պիտի բացահայտվի, այն օրը պիտի հայտարարի դա, որովհետև կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը կրակը պիտի փորձի, թե ինչպեսին է նա։ Եթե մեկի շինած կառույցը հաստատ մնա, վարձատրություն պիտի ստանա։ Ինչն է մնում? Կարծր նյութերը, թանկարժեք քարեր, ոսկի եւ արծաթ։ Եթե մեկի գործն այրվի, վնաս կկրի, բայց ինքը կփրկվի, սակայն այնպես, ինչպես կրակի միջից է անցել։ Ինչն է այրվում? Վարվող նյութերը, խոտը, այո, խոտը եւ ինչ որ այրվող էր սա։ Փայտը։ Բայց ինքը կփրկվի, կարծես կրակի մեջից խանձված դուրս պիտի գա։ Հետևաբար այս համարներում, որ ավելի խոսքը վերաբերվում է սիրելիներ, ծառայողներ, քարոզիչներ, հոգևոր մարդկանց, ովքեր որ ծառայության մեջ ընդգրկված են եւ շինում են, ուրիշ հիմք չկա, Հիսուս Քրիստոսն այդ հիմքը, բայց այս հիմքի վրա ինչ աշխատություն ես դու անում, ինչ ես արտադրում, ինչպես ես աշխատել։ Քրիստոսի ատյանի առաջ պետք է կանգնենք, կրակով պիտի փորձվի, եւ այրվող նյութերը պիտի այրվեն, փայտը, խոտը, եղեգը, որ այրվելիք բաներ են, եւ սրանք այրվելու են դատաստանի օրը կրակով, բայց ինքը, հավատացյալը, պիտի փրկվի, կարծես կրակից անցած, մազապուրց եղած, այսպես ասած։ Եվ եթե մեկը Քրիստոսի հիմքի վրա շինի, ոսկի, արծաթ ու թանկարժեք քարեր, դրանք կմնան, մնայուն արժեքներ են, եւ կրակը այն չի կարող սպառել։ Մենք սիրելիներ պետք է քննենք մեզ, ինչ ենք արտադրում, ինչ շարժարիթով ենք աշխատում, որն է մեր ծառայության դրդապատճառը։ Մեր ծառայության դրդապատճառը որն է, ինչպիսի նվիրվածություն ենք ցուցաբերում, ինչպես ենք կառուցում մեր հոգևոր կյանքը։ Միակ արժանի եւ վարձատրության արժանի դրդապատճառը, գիտեք որն է, Աստծո փառքի համար ծառայությունը։ Միգուցե ասես, բոլորն էլ ասում են Աստծո փառքի համար, բայց այն օրը հայտնի պիտի լինի, ինչպես Մարգարանը ասում, այն օրը պիտի հայտնի ծառայողի եւ չծառայողի տարբերությունը։ Իմ շարժարիթս պետք է լինի Աստծո փառքի համար, որպեսզի կրակին դիմակայել լինի, կրակով չվարվի, չայրվի։ Ուրիշներ կարող են Աստծո փառքի համար կամ այդ անունով հանդես գալ, սակայն օրը գալու է եւ կրակը պիտի փորձի։ Շատերի դրդապատճառը եկեղեցի գալու կամ եկեղեցու մեջ ծառայություն մատակարարելու,
հովվելու, քարոզելու քանակն է սիրելներ, շատերը հիմնվում են մարդականագի վրա, շատերը հրաշքների կամ անուն վաստակելու եւ այլն, տարբեր դրդապատճառներ կան, սակայն Տիրոջը համար ընդունելին իսեր Աստծո եղած դրդապատճառն է, կամ Աստծո փառքի համար ընդունելինն է։ Մեր դրդապատճառը ինչն է, որ ինչն է այս հարցում մեր դրդապատճառը։ Այս հարցը մենք ամեն մեկս մեզ կարող ենք տալ։ Ես կարծում եմ, սա գալիս է նորոգված կամ չնորոգված մտքի։ Աստծո խոսքը ասում է, չէ՞, նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով։ Մեր մտքի նորոգությունով պետք է նորոգված լինենք։ Չնորոգված մտքը ասում է, ինչ կստանամ ես այսինչ կամ այնինչ գործնյությունը կամ ծառայությունը անելու համար։ Ինձ ինչ օգուտ կլինի։ Իսկ նորոգված մտքը ասում է, ինչ կարող եմ տալ Աստծո փառքի համար, ինչ կարող եմ ես ինքս անել Տիրոջ փառքի համար։ Այս երկու տարբերությունը կա, սիրելիներ։ Եվ սա է ճշմարիտ շարժարիտն ու դիրքորոշումը, ինչ անեմ, որքան տամ, ինչ անեմ։ Հիշում եք քանքանների կամ մանասների առակը, որ Տերը հեռավոր երկիր գնաց, տվեց իր ծառաներին, եւ վերջինին անդրադառնանք, որ մեկ այդ տաղանդը պահել էր իր թաշկինակի մեջ կամ հողի տակ, թաքցրել էր մի խոսքով, չէր արծարծե, եւ Տերը երբ որ եկավ, ասեց. Չար եւ ծույլ ծառա։ Ծույլությունը դա չարությունն է, սիրելիներ։ Այսօր շատերը ասում են հարբեցողությունը, ծխելը, գողությունը, շատ սարսափելի մեղքեր են, ես դրանք չեմ գովում երբեք։ Այլ տեսնում ենք այստեղ ծույլությունը նույնպես չարությունը, չար եւ ծույլ ծառա։ Եվ նետեցեք նրան դրսի խավարը, ասեց, որ դու ունեիր տայր ուրիշին, որպեսզի նրանք արծարծեին, շահույթ բերեին, տոկոս բերեին Տիրոջը փառքի համար։ Բայց դու պահեցիր, ինչու պահեցիր, քանի որ գիտեիր, որ ես խիստ մարդ եմ, չտանածս հնձում եմ եւ այլն։ Ինչու չտվեցիր։ Այսօր շատերը կան, սիրելիներ, ունեն ռեսուրսներ եւ չեն անում։ Եթե չես ծառայում, դու նրանց ստուգիր, ովքեր են, որ ճշգրտությամբ, ուղղությամբ ծառայում, դու նրանց, որ Աստծո փառքի համար ծառայեն։ Այդ բանկի մեջ լումադիր, ծառայության բանկի մեջ։ Խոսում ենք Աստծո դատաստանի մասին, եւ հարկը վերջին դատաստանի մասին էլ խոսենք, սիրելիներ, որպեսզի կիսատ չմնա մեր այսօրվա նյութը։ Վերջին դատաստանը, եւ վերջին դատաստանի մասին ավելի հստակությամբ կարդում ենք Հայտնության գրքի 20-րդ գլուխ 11-ից 15 համարներ ընթերցենք։ Հայտնություն 20:11-ից 15 խոսք։ Եվ մի մեծ ճերմակ գահ տեսա, ու նրա վրա նստած էր մեկը, որի երեսից փախան երկիրն ու երկինքը, եւ նրանց համար տեղ չգտնվեց։ Եվ տեսա փոքր ու մեծ մերելներ, որ կանգնած էին Աստծո առջև, եւ բացվեցին գրքերը, եւ մի ուրիշ գիրք էլ բացվեց, այսինքն կենաց գիրքը, եւ այդ գրքերում գրվածներով մերելները դատվեցին իրենց գործերի համեմատ։ Եվ ծովը տվեց իր մեջ եղած մերելները, եւ մահը եւ դժողքը իրենց մեջ եղող մերելներին տվեցին, եւ յուրաքանչյուրը իր գործերի համեմատ դատվեց, եւ մահն ու դժողքը կրակելիչը ձգվեցին։ Սա է երկրորդ մահը։ Եվ ով կենաց գրքում գրված չէր, կրակելիչը գցվեց։ Այստեղ տեսնում ենք մեղավոր մարդկության դատաստանի մասին։ Սա վերջին դատաստանն էր, որովհետև այս դեպքերը տեղի ունեցան հազարամյայից անմիջապես հետո, որից հետո պետք է նոր երկինք եւ նոր երկիրը տեսնենք։ Այսինքն ապականված ստեղծագործությունը պիտի անցներ արդեն։ Տեսնում ենք մեծ ճերմակ գահը, որ տեսավ Հովհանես Առաքյալը, եւ մեծ գահ ասվածը, սա խոսում է Տիրոջ մեծության մասին։ Եվ ճերմագույնը դա նրա մաքրության, արդարության եւ սրբության մասին ակնարկում։ Եվ աթորի վրայի նստողը ինքն է արժեք տալիս այս կահին։ Ինքն է արժեք տալիս մեծությանը, ինքն է արժեք տալիս սրբությանը եւ մաքրությանը։ Եվ գրված է նրա երեսից երկիրն ու երկինքը փախան եւ նրանց համար տեղ չգտնվեց։ Այս ամենը, որ կարդացինք, սիրելիներ, Հովհանես Առաքյալը տեսավ իր աչքերով եւ ասում է, եւ տեսա, այսպես է գրված։ Գահի վրա նստողը Տեր Հիսուս Քրիստոսն է։
ինչպես այդ մասին գրում է Պողոս Առաքյալը 2 Տիմոթեոսի 4 գլուխ առաջին խոսքում, հաստատում է այն. Ուստի Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի արչեւ, որ դատելու է ողջերին եւ մեռելներին, ով է դատելու? Տեր Հիսուս Քրիստոսը։ Ուստի գահի վրա նստողը Տեր Հիսուս Քրիստոս ինքն է։ Դարձյալ, քանի որ նա մի օր սահմանեց, երբ աշխարհը արդարության պիտի դատի այն մարդու ձեռքով, ում ինքը նշանակեց, և ամենքին հավաստիացրեց նրան մերելներից հարուցանելով, Գործ Կարակելոս 17:31 ներողություն։ Եվ դարձյալ Հովանու 5:22 այս համարները հաստատում են, որ գահի վրա նստողը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հովանու Ավետարան 5:22 ուստի ամեն դատաստան հայրը իր որդուն տվեց։ Ինչու հայրը ամեն դատաստան նրան տվեց? Որովհետև ինքը Տեր Հիսուս մեռավ մարդկության մեղքերի համար, ինքը տառապանք քաշեց, ինքը իր սուրբ արյունը թափեց, իրեն մերժեցին միլիոնավորները, իրեն չերկրպագեցին շատերը, բայց հնձանի մեջ ինքը անձամբ կոխեց, եւ այդ զոհաբերվող գառնուկը ներողություն, եւ այդ զոհաբերվող գառնուկը այլևս մահկանացում արմնի մեջ չի, այլևս ծառայի կերպարանքով չի, այլ առյուծ է, այլ արդար դատավոր է։ Ուստի այդ օրը մարդիկ պիտի ապշած մնան, պիտի զարմանան, նայելով նրան պիտի զղջան, բայց անարդյունք պիտի լինի նրանց զղջումը։ Այո, պիտի ծնրադրեն և երկրպագեն նրան, բայց փրկություն պիտի չգտնեն, քանի որ դատավորի առաջ են կանգնելու, դատվելու և ոչ թե փրկվելու, պիտի պատժվեն և ոչ թե ազատագրվեն։ Գրված է, երկիրն ու երկինքը փախան նրա ներկայությունից, որովհետև սիրներ, մեղավոր համակարգը, մեղսալի ստեղծագործությունը սրբության առաջ իզորու չէր կանգնելու, փախան, տեղ չգտնվեց նրանց համար, գրված է, որովհետև կշրվեցին և պակաս գտնվեցին, որովհետև ամբողջ տիեզերքը ապականված էր սատանայի պատճառով։ Այս դատաստանը հավատացյալների վարձատրության մասին չի խոսում, այստեղ խոսում է վերջին դատաստանի մասին, որ բոլորը մեծ և փոքր, ծովում մեռածներ և ցամաքում, հարուստ կամ աղքատ, թագավոր կամ հպատակ, ուսյալ կամ անուս, խելացի կամ անխելք, բոլորն էլ կանգնեցին ճերմակ գահի առջև, և այս դատաստանը կատարվելու է, և սա ճշմարիտ է։ Բացված գրքերը, որի մեջ արձանագրված են բոլոր անբարիշտ և անհավատ մարդկանց մասին, նրանց, ովքեր Քրիստոսին չեն հավատացել, ովքեր մերժել են, ովքեր ծաղրել են, ովքեր արհամարել են, ովքեր չեն հավատացել, լուրջ չեն վերաբերվել, եւ այս գրքերում այդ դասակարգի մարդիկ են, եւ նրանցից յուրաքանչյուրը դատվեցին, գրված է, իրենց գործերի համեմատ։ Այս գիրքը պարունակում է անհավատ մարդկանց գործերն ու կյանքի ամեն պարագաները, նույնիսկ ամեն դատարկ խոսքի համար պետք է հաշիվ տան, սիրելիներ, ամեն մեկս, գրված է, հաշիվ պիտի տանք դատարկ խոսքի համար, նույնպես Մաթեոսի ավետարան 12-րդ գլուխ 36 համարի մեջ այսպես է գրված. Այս տեսարանը կարծես ծանոթ էր Դանիել Մարգարեին, որ հազարավոր տարիներ առաջ մարգարեացավ, ինքը որ գերության մեջ էր և երազ տեսավ և գրի առավ այս տեսիլքը Դանիելի 7-րդ գլուխ 9-10 համարի մեջ, որ կարդում ենք, Դանիել 7:9-10 խոսք, որ գրված է, հինավուրցը տեսա, որ նստած էր կամ բազմած էր գահին, գահը կրակե բոց էր, հագուստը ձյամպես սպիտակ էր, և գրված է, գրքերը բացվեցին, կարծես թե մարգարեություն էր գալիքի վրայով։ Ու հիմա այս տեսարանը ավելի հստակությամբ Հովանես Առաքյալն է տեսնում իր աչքերով, և ասում է, տեսա մեծ ճերմակ գահը, ինքը տեսավ սա, և դարձյալ, տեսա փոքր ու մեծ մերելներ, տեսա մի նոր երկինք և նոր երկիր, տեսա սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը, տեսա, գրի առավ, և երանելի ես, երբ որ հավատում ես այս խոսքերին և հնազանդվում ես Աստծո խոսքին այսօր։ Բացի այդ գրքերից, որոնց մեջ գրված էին դատապարտության արժանի մարդկանց անուններն ու նրանց կատարած գործերը, նաև կար մի ուրիշ գիրք, որ կոչվում էր կենաց գիրք։ Դարձյալ Դանիել Մարգարեն այս մասին խոսեց 12-րդ գլուխ առաջին համարում, կենաց գրքի վերաբերյալ։ Այս գրքում փրկյալների անուններն են գրված են, և ով կենաց գրքում գրված չէր, կրակելիճը ձգվեց, 15 համարի մեջ այդպես կարդացինք, կրակելիճը
դա վերջնական դատաստանի վայրն է, որ հավիտյանս հավիտենից պիտի այրվեն։ Ցավ եւ ատամների կրճտում պիտի լինի։ Եվ դա հավիտենական պատիժն է բոլոր անհավատ եւ անբարիշտ մարդկանց, ովքեր Տեր Հիսուսին չհավատացին, չդավանեցին, չսիրեցին նրա հայտնվելը, չխոնարեցին նրա առաջ, դատաստան հավիտենականը ժամանակավոր վերջի սիրելներ, ինչպես ոմանք սովորեցնում են, որ մի առ ժամանակ կդատվես, կպատժվես, քո ժամանակը կլրանա եւ կարծես այդ բանտից դուրս կգաս, կազատագրվես։ Երբեք հավիտենական դատաստան է, Աստծո խոսքը այդպես է շեշտադրում։ Ոմանք ասում են, թե Աստված սեր է, Աստված սիրող Աստված է, սիրում է մարդուն, նա ողորմած է, ինչու է պատժում անհավատներին այսպիսի սարսափելի դատաստանով։ Սա կարծես մարդկային չի, սա ցավալի է, ինչպես կարող է սիրող Աստված նման սարսափելի դատաստանով դատապարտել մարդկանց։ Այո, սիրելիներ, Աստված արդար Աստված է, սիրող Աստված է, նրա ճանապարհները արդարացի են եւ իրավունք են, բայց նա միաժամանակ սիրող Աստված լինելով նաև արդար Աստված է։ Մենք սկզբում այդ մի քանի կետերը նշեցինք Ռոմեացի գրքից։ Նա ուղղություն եւ իրավունք անող Աստված է։ Նա աչառություն չի անում, կողմնապահություն չի անում։ Դժոխքն ու կրակել լիճը Սատանայի եւ Սատանայի հետեւող հրեշտակների համար էր նախատեսված, բայց մարդիկ ընտրեցին այդ ուղին։ Մարդու մեղավոր ժամբարիշտ մարդու համար չի ստեղծել, մարդը ընտրեց այդ ճանապարհը։ Մարդիկ ընտրեցին Սատանային, որովհետև մերժեցին Քրիստոսին, ընտրեցին չարին, եւ եթե Աստված ամբարիշտին չպատժի, դա կհասնի նրան, կհանգի նրան, որ Աստված անարդար Աստված է, հա, աչառություն անող Աստված է։ Բայց մենք գիտենք, որ նրա էության մեջ աչառություն չկա, նա արդար Աստված է։ Ուստի այսօր առիթ ունես մտածելու կյանքիդ մասին, կյանքիդ ամենակարևոր պահի մասին, հավիտենականության մասին։ Ուստի այսօր շատ ակտուալ խոսք ասում են, քայլ արա, չէ՞, հեսա շուտով պետք է գնաք քայլ անեք։ Ես կասեի, քայլ արա, ապաշխարիր։ Անշուշտ պետք է այդ քայլերն էլ անենք, որպես կառավարությանը, պետությանը, հպատակ, ժողովուրդ, քաղաքացիներ մեր պարտքը պետք է կատարենք, բայց հավիտենական արժեք կա, հավիտենականություն կա, դատաստան կա, հաշիվ տալ կա, քայլ արա ապաշխարիր սիրելիս եւ դարձի արի, որպեսզի լինես այն ծառաների նման, այն զավակների նման, ովքեր սպասում են իրենց տիրոջը, ովքեր արթուն հսկումով են սպասում եւ պատրաստ են սրտի տրոփունով, կարոտով են սպասում իրենց փրկչին։ Եթե տակավին սիրտը չես հանձնի տիրոջը, այսօր է ընդունելի ժամանակ։ Ավետարանը ասում է այսօր, եթե նրա խոսքը լսում ես, սիրտդ բաց այսօր, վաղը մյուս օրը հետադարձը չարի խապկանք է, այսօր եթե լսում ես տիրոջը խոսքը, սիրտդ բաց նրա առաջ։ Եվ թող Տերը ողորմություն արի մեզ սիրելիներ, Տերը իր շնորհքը տարածի մեր վրա, եւ այսօր ազդարար էր պատգամեր տիրոջից դատաստանի վերաբերյալ, եւ մենք որպես հավատում եմ քրիստոնի հավատացյալներ շատերս պետք է ազատագրվենք այս չարաբաստիկ հավիտենական պատժից, քանի որ հավատացինք, ընդունեցինք եւ ապրեցինք Աստծո խոսքը։ Եկեք ոտքի կանգնենք, մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար, խնդրենք տիրոջից, որպեսզի Տերը իր շնորհքը տարածի մեր վրա։ Եկնավոր Հայր, Հիսուս Քրիստոսի քո որդուի անունով քո առաջ ենք գալիս, որովհետև ուրիշ փրկիչ չկա, ուրիշ միջոց չկա, ուրիշ մարդ չկա, միայն Հիսուս անձը, որ իր կյանքը զոհաբերեց մեզ համար։ Ուստի նրա անունով ենք քո առաջդ կանգնել, քեզ փառք ենք տալիս քո սիրո համար, քո ողորմության համար, քո շնորհքի համար, քո արդարության համար, քո սրբության համար, որ դու արդարամիտ Աստված ես, որ դու մեղավորը սիրող, բայց միաժամանակ ամբարիշտին պատժող Աստված ես։ Տեր, խնդրում ենք, ողորմություն անես մեզ, ներես մեզ Տեր մեր սխալների, մեր մեղքերի համար, որ շատ հաճախ
ցավ ենք պատճառել քեզ, որ շատ հաճախ մերժել ենք քեզ, որ շատ հաճախ մեր սրտի հուզածով ենք քայլել եւ որոշումներ արել, եւ քեզ արժանույն կերպով պատիվ չենք բերել, ուստի ողորմություն արա մեզ, եւ օգնիր, որ քո խոսքիդ համեմատ կյանքեր ապրենք, օգնիր, որ Տեր, քո լույսովդ շարժվենք, քեզի փառք բերող զավակներ լինենք Տեր, քեզի մեծարողներ լինենք Տեր, հիմա թող քո շնորհքը մեր վրա լինի, եւ այս օրվա ընթացքում ես հետ եղիր Տեր, առաջնորդիր մեզի, մեր յուրաքանչյուր կյանքի օրը ուզում ենք Տեր, քո կամքիդ համաձայն ապրենք եւ քայլենք, որոշումներ առնենք մեր ընտանեկան կյանքում, մեր եկեղեցական եւ առօրյա կյանքի մեջ, ուզում ենք քեզի հետեւել եւ քո խոսքիդ համեմատ ապրել, Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք ընտրում, Հայր, իբարս Աստծո, ամեն։